Թուրքիայի իշխանությունները հայտարարել են, թե շատ մոտ են նոր տարվա օրը Ստամբուլում ահաբեկչական հարձակում իրականացրած անձնավորության ինքնությունը հաստատելուն։ Հիշեցնենք, որ գիշերային ակումբում հրազենային խառը կրակից 39 մարդ էր սպանվել, որոնց մեծ մասը հարևան երկրներից զբոսաշրջիկներ։ Թուրքիայի հեռուստատեսությունը եթեր է արձակել Ստամբուլի Թաքսիմի հրապարակից կասկածյալ ահաբեկչի կողմից արված մի տեսագրություն։ Փողվարչապետ Նուման Քուրթուլմուսն էլ լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է, թե իրենք արդեն ունեն տվյալ անձնավորության մատնահետքերը և նրա արտաքին մոտավոր տեսքը։ Նրա խոսքերով, մինչ այժմ կալանավորվել է 8 կասկածյալ։ Նա ասել է նաև, թե հուլիսյան ձախողված հեղաշրջման փորձից հետո հաստատված արտակարգ իրադրությունը շարունակելու է մնալ ուժի մեջ, քանի դեռ չի անցել ահաբեկչությունների վտանգը։ Դաեշ ծայրահեղական խմբավորումը նախորդ օրն էր իր վրա վերցրել Ստամբուլում իրականացված հարձակման պատասխանատվությունը, հայտարարելով, թե այն իրագործել է իր մեջբերում հերոս զինվորներից մեկը պատժելու համար Թուրքիային խաչապաշտ երկրների հետ համագործակցելու համար։ Թուրքիան հայտարարել էր, որ կասկածյալն Ուզբեկստանի կամ Ղրղզստանի քաղաքացի է։ Ղրղզստանը բացառել է, որ ահաբեկիչը ղրղզ է, քանի որ այստեղ հարցաքննել են այն մարդուն, ում անձնագրի նկարները շրջանառության մեջ էին դրվել սոցցանցերում։ Հարցաքննությունը ըստ Ղրղզստանի իշխանությունների ոչ մի կապ չի հայտնաբերել ահաբեկչական հարցակման ու տվյալ անձնավորության միջև։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։